Հիմա գտնվում եմ Աջափնյակ վարչական շրջանում, սա համար 42 մանկապարտեզն է, իր տարածքով մեծ, գիգանտ մեծ տարածք, մի հրաշք տեղ, որտեղ որ իմ գնահատմամբ առնվազն 400-500 երեխաներ կարող են այցելել։ Ինչքան ժամանակ է փակել են այս մանկապարտեզը։ Աջափնյակ վարչական շրջանի բնակչությունը շատ վատ դրության մեջ է հայտնվել, քանի որ մոտ իրար շատ մոտ գտնվող երկու մանկապարտեզներ միևնույն ժամանակ փակվել են։ Եվ այս մանկապարտեզն է, ես կտեղադրեմ, որ դուք տեսնեք, քաղաքապետարանի կայք էջում փակցված է, որ աշխատանքները սկսվել է 24 թվականի ապրիլի 1-ից, հարգելի համաքաղաքացիներ, եւ պետք է ավարտվի 29 թվականին։ Էս էլ է շատ ծիծաղալու էլի, այսինքն մի մանկապարտեզի վերանորոգումը մեկի պարագայում այս մարդկանցից 6-ից 7 տարի էր պահանջում, այս մանկապարտեզի պարագայում 5 տարի։ Տիգրան Ավինյան նախընտրական քարոզարշավի ժամանակ, որ մեծ-մեծ խոսում էր, մեծ-մեծ խոստումներ էր տալիս, որ 5 տարում չէ, սիրելի երևանցիներ, Սովետաշենի քո քարոզարշավի առաջի օրը 25 թվականի վերջում բոլոր մանկապարտեզները վերանորոգված կլինեն։ Երևան քաղաքում 2025 թվականի ավարտին չպետք է մնա մանկապարտեզ, որը բարեկարգված չէ։ Սենց փակելով եք վերանորոգում, այս մանկապարտեզի տեղը մոռանալով եք վերանորոգում։ Գետինը մտնելիք է էսի առնվազն։ Բայց դե ժողովուրդը ինչ անեն, որտեղ են իրանց երեխեքին տանելու մանկապարտեզ։ Լրիվ իմ ցոգոլ գողանալը հիշեցի։ Մանկապարտեզի բակը նորմալ վիճակում է, այսինքն շատ քիչ միջոցներով դրամական կարելի էր մանկապարտեզը խելքը գլուխը բերել։ Օդորակիչներից երևում է, որ ոչ վաղ անցյալում մանկապարտեզը գործել է։ Հիմա ինչի է վերածվել մանկապարտեզը։ Մանկապարտեզը վերածվել է աղբանոցի, բառիս ուղիղ իմաստով աղբանոցի։ Երբ որ մենք պատուհանները տեսնում ենք, նայում ենք, տեսնում ենք, որ եվրանորոգված պատուհաններ են, եւ մանկապարտեզը դեռ ծառա էր կամ առնվազն շատ շուտ կարող էին այս մանկապարտեզը վերանորոգել։ Սակայն տիպիկ ՔՊԻ դիմապատկերն ենք տեսնում այս մանկապարտեզի բակում։ Պետք է արձանագրեմ, որ մանկապարտեզի կտուրները նոր վերանորոգված են, ջրահեռացման համակարգերն էլ առ երևույթ նոր տեղադրված են։ Հարգելի համաքաղաքացիներ, այստեղ եւս մեկ ուրիշ պրոբլեմատիկ խնդիր կա, որ ձեր կողմից վճարված հարկերով քաղաքային իշխանությունը իր ապիկար կառավարման արդյունքում, որ մանկապարտեզը փակել է, պարտավոր է նաև հարկադիր պարապուրդի գումարը վճարել մանկապարտեզի եւ տնօրենին, եւ աշխատակազմին, հասկանում եք, եւ այն պարագայում, երբ որ դուք մի մանկապարտեզը փակում եք վերանորոգման 4, 5, նույնիսկ մանկապարտեզ կա 6-7 տարով, դա աբսուրդի ժանրից է։ Զրոյից կարելի է մանկապարտեզ կառուցել առնվազն մաքսիմում 2 տարով։ Համաքաղաքացիներն ասում էին, որ մեկ որոշել են ստեղ սոցապծառայություն բերեն աշխատի, դրանից հետո որոշել են դատախազությանը բերեն, որ մարդկանց գլխին գործ սարքի, բայց վերջում էլ ասել են էլիտար շենք պիտի սարքեն, դրա համար սենց անտեր վիճակին են։ Էս ճակատագիրը ինչ է։ 24 թվից գրել են, որ ռեմոնտ են անում։ Հիմա եկել եմ ասեմ, ընկեր, 24 թվից որ դուք գրել եք, ո՞ւր է ձեր արած ռեմոնտը։ Ո՞ւր է։ Գրել են 29-ին է պիտի պրծնի։ Հիմա ուզում եմ հասկանամ ինչ վիճակ, ընդհանրապես вообще գործ արել են չեն։ Вообще շարժ չկա։ Չկա, չէ՞։ Ոչ մի բան։ Գետինը մտնեն ավելի լավ է։